վարչապետ մի քանի հարց, մի քանի ժամ է ձեզ։ Քանի հարց։ Իրոք է։ 3 հարց։ 3 հարց։ 1 3-ինք։ Նախ սկսենք Կարականդայի դեպքերից, ձեր այսպես հակ արդեն քաղաքական գործիչները մահազանգ են, ինչպես որ վտանգավոր իրավիճակի ստեղծվել ադրբեջանցիների հրահարմամբ, հնարավոր է ազգամիջյան բախումներ լինեն մեր հայրենակիցների։ Ես նախ ուզում եմ ցավակցություն հայտնել զոհվածի հարազատներին եւ ուզում եմ ընդգծել, որ այդտեղ չի կարող լինել ազգամիջյան որևէ կոնտեքստ, որտեւ ինչքան ինձ են զեկուցել, կոնֆլիկտ ունեցած երկու խմբերը ազգային առումով միատար չեն եղել եւ մյուս խմբի մեջ, դանակահարողների խմբի մեջ ազգությամբ նաեւ ազգությամբ ղազախ քաղաքացի եղել, այնպես որ այդտեղ ազգամիջյան որևէ կոնտեքստ լինել չի կարող, եւ ես նաեւ մեր լրատվամիջոցներին կոչ եմ անում, որ հասկանալի տեղերից կեղծ վարկածներ եւ լուրեր են դրվում շրջանառության մեջ, ուղղակի ստուգել լուրերը, վերստուգել եւ որից հետո միայն հրապարակել։ Պարոն Փաշինյան, բավական երկար տևեց նիստը, արդյոք այս նիստի ժամանակ արդեն ուրվագծվեց կառավարության կազմը։ Ոչ, այսօր կառավարության կազմը չենք քննարկել, խմբակցության կանոնադրություններ քննարկում եւ դրա հետ կապված հարցեր։ Պարոն վարչապետում եք հարկավ տեսնել ընդդիմությունից փոխնախագահ ազգանշանը։ Գիտեք, անկեղծ ասած, խմբակցություն դեռ այդ հարցը, հարցի քննարկմանը չենք հասել, բայց ինձ թվում է սկզբունք պետք է գործի, որպես ինստիտուցիոնալ սկզբունք, որ խմբակցության այն խմբակցությունը, որը ավելի մեծ, ավելի շատ ձայներ է ստացել ժողովրդի կողմից, պետք է նրա ներկայացուցիչն էլ լինի փոխնախագահի պաշտոն, այսինքն որպես սկզբունք։ Կարծում եմ դա հակառակ տրամաբանությունը մի փոքր չի հասկացվի, թե ինչու ոչ այդպես։ Բայց պարոն Փաշինյան, գազի գնի բարձրացումը, ներողություն, գազի գնի բարձրացումը դեռ շարունակվում է քննարկվել, սոցիալական ցանցերում այդ բանակցությունները, որ ավարտվեց գնի բարձրացումը, նորեթի իշխանության պարտություններ համարվում։ Ուզում եմ ասել, անդրադառնակ արդյոք կա քաղաքական ենթատեքստ, այն ամենայնիվ քաղաքական ենթատեքստ դրան հաղորդեցին, եւ երբ դուք վստահեցրել էիք, որ սպառողների համար չի բարձրանագինը, այդ տեսանելի ապական ինչ ժամկետների մասին։ Նախ քաղաքական ենթատեքստ ասելով ինչ նկատի ունեմ։ Դե Բելարուսի ներքաղաքական իրավիճակն ինչպեսին է, որ ընդեղ էլի էներգակիրների հետ կապված բանակցություններ են ընթանում։ Եվ մենք բանակցությունները շարունակում ենք, որպեսզի երկարաժամկետ լուծումների գանք, եւ իհարկե մենք չենք կարող գազի գնի հարցը դիտարկել այդ կոնտեքստում, եւ մենք շարունակելու ենք բանակցությունները եւ դիրքորոշում ենք արտահայտելու եւ ամեն ինչ անելու ենք մեր երկրի շահերը պաշտպանելու համար, իսկ ինչն է պարտությունը, կարող եք բացատրել։ Չէ, նկատի ունեմ, այդ կարծիք ասողները չեն բացատրում, ինչու՞ մա բաց պարտությունը։ Գների իջեցման մասին է խոսքը, պարոն Փաշինյան։ Ինչ։ Գների իջեցման մասին է խոսքը, որ չնկատվեց։ Ինչ։ Իջեցում գազի գնի։ Այո, չնկատվեց, եւ այնտեղ ասում էր, որ ես մի դրվագ էի պատմել իմ եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի միջև տեղի ունեցած խոսակցության, այդ դրվագը այսօր էլ կարող եմ պատմել։ Եթե դա իրականություն է, Իրանից գազ վերելու տարբերակը քննարկվում է, թե չէ, դուք նախ գիտեք, հարցը բարձրացնում եք։ Նախկինում միշտ քննարկվել է եւ միշտ քննարկվում է, միշտ կքննարկվի, քանի դեռ կոնկրետ եւ ձեռնտու լուծում չի գտնվել։ Պարոն վարչապետ, սպառողների համար երբ ասում եք, որ չի կանգնա, տեսանելի ապագայում ինչ նկատի ունեք դեպի չի։ Եվ ինչով է կոմպենսացվում այդ բանը։ Կոմպենսացնելու կարիք չի լինելու։ Իս ժամկետների մասին ես պայն որևէ բան չեմ կարող ասել։